Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սա օրվա իշխանություններին որոշակի հանգստության ֆոն է ապահովում, այդ թվում նաև քաղաքապայմանագրի եւ խմբակցությունում եւ գործադիրմանում եւ իր համախոհների շրջանակում, որ այնուամենայնիվ Ադրբեջանը տրամադրված է դժվարությամբ, զիջումներով, բայց խաղաղության հասնելու գործընթաց։ Սա ըստ իս կարող է քողածածկույթ լինել։ Բուն նպատակը Ադրբեջանը պատրաստում է ռազմական ագրեսիա, իրականում լրջագույն։ Այդ ռազմական ագրեսիան իր մեջ չի ներառելու ըստ իս միայն Ադրբեջանը Նախիջևանին կապող ինչ որ տարածքների գրավով, ասենք դա կարող է լինել երեք ուղղությամբ, երեքից մեկով, ասենք Մեղրի հատվածում, Մեղրի ագարակ, որը Իրանի սահմանակից տարածքն է, այդտեղով վերցնել, ապահովել Ադրբեջանի Նախիջևանի հետ կապ։ Երկրորդ ուղղությունով իրենք կարող են դա Գորիսի մոտից հարձակվում են, իջնում են միջպետական ճանապարհ, հետո Սիսիան, Անգեղակոտ, Նախիջևան, այսինքն այդ մասով կարող են կտրել։ Կարող են ավելի վերև ջերմուկով ուղղակիորեն ամենակարճ ճանապարհը դա է, ջերմուկ-երասխ։ Հայաստանի քարտեզը եթե պատկերացնենք, այդ վզիկի մասը ամբողջությամբ կտրվում է։ Բայց եթե ինքը նման արարքի գնայից, դա նշանակում է ձեռնոցն նետել նվազագույնը Ռուսաստանի եւ Իրանի, դա այնուամենայնիվ Ռուսաստանը պարտավորություն ունի Հայաստանի նկատմամբ, եթե մեր նկատմամբ ագրեսիա լինում, դա 95 թվականին է կնքվել այդ պայմանագիրը։ Եվ եթե կռիվ է լինում Ռուսաստանը, այդ մեծ կռվի մեջ ինքը մտնում է, չի կարող անմասն մնալ Իրանը եւ բնականաբար Թուրքիան։ Սա կարծում եմ այն պրոյեկտն է, որով Բրիտանիան փորձում է երկրորդ ճակատ բացել Ռուսաստանի համար, առաջին հերթին, որպեսզի թեթևացնի Ուկրաինայում ռուսական զորքերի առաջխաղացման ընթացքը, կանգնեցնի կամ պատերազմը այնտեղ երկարաձգվի, որտեղ եթե մի փոքր արդեն աշխարհաքաղաքական կտրվածքով ենք նայում, Բրիտանիան հստակ խնդիր է դրել ամեն ինչ անել, որպեսզի Ուկրաինայում պատերազմը շարունակվի։ Եթե ելնենք այդ տրամաբանությունից, այստեղ պատերազմ սանձազերծելու իրողությունը դառնում է խիստ ակնհայտ։ Իսկ ինչու Ուկրաինայում պատերազմը պետք է շարունակվի։ Դա Տրամպի ձախողումն է, որտեղ Տրամպի նախընտրականում ԱՄՆ նախագահ խոստացել է, որ պատերազմը պետք է կանգնեցնի։ Հիմա եթե 1 տարի տեսականորեն պատերազմը շարունակվում է, այդ թվում ինչ պատճառներով, ես հիմա կասեմ, ապա նշանակում է, որ 1.5 տարի հետո կոնգրեսում միջանկյալ ընտրությունների ժամանակ հանրապետական կուսակցությունը բավականին մեծ հավանականությամբ կարող է պարտություն կրել, որը կդառնա պատճառ, փաստացի, եւս 2 տարի հետո ԱՄՆ նախագահական ընտրություններում հանրապետական կուսակցության պարտությանը։ Եվ Բրիտանիան, որը խորքային պետության deep state-ություններից մեկն է, իր կառավարությունը, իսկ մյուսը ԱՄՆ դեմոկրատական կուսակցությունը եւ իր էլիտան, փաստորեն 4 տարի հետո իրենք գալու են իշխանության, այսինքն հաղթելու են հանրապետական։ Բրիտանիայի ծրագիրը սա է,